ստեղծեց։ Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստադասության եթերի լուրերու հերթական թողարկումն է այսօր եթերով։ Նախագահ Արմենա Գաբրամյանի հասախոսությունը, Զորաբ Մնացականյանը հանդիպել է ԵԱՀԳ Մինսկի խմբի համանախագահներուն Աննա Նախթալյան։ Պաշտպանության բանակը ձաներ մարդեր գմղե փորձելով գասեցնել թշնամի գործողությունները Վահրամ Բողոսյան։ Հակառակորդի վերջին օրվա գորուսները 220 զոհ, 5 ԱԹՍ 7 սրահատեխնիկա։ Ադրբեջանը Թուրքիո հովանավորությամբ կշարունակե թիրախավորել Արցախը։ Թուրքիո տարածքին արգելափակվել են Հայաստանի պաշտոնական գայքերը։ Գլիմայական փոփոխությունը կսպառնա նաև Վանա Դարեխին։ Արևմտյան Հայաստանի նախագահ Արմեն Ղաբրամյանը հանդես եկել է դասախոսությամբ։ Դասախոսությանը սկիզբը նախագահը խոսել է հայկական լեռնաշխարհի մեջ հայերու բնիկության, պատմական տարբեր ժամանակաշրջաններուն աշխարհակահաղական իրավիճակի մասին։ Այնուհետև անդրադարձել է 19-րդ դարի վերջին և 20-րդ դարի սկիզբին մերձավոր արևելքի մեջ դիրող իրավիճակին և արևմտյան Հայաստանին։ Դասախոսության հիմնական մասը նվիրված էր հայերու թեմ ցեղասպանությանը և Սևրի Թաշնաքիրին։ Նախագահը շեշտել է, որ Սևրի Թաշնաքիրը մեծ կարևորություն ունի հայ ժողովրդի համար և անոր իրականացումը ամբողջ մերձավոր արևելքին խաղաղություն հաստատելու միակ ճանապարհն է։ Դասախոսությունը ֆրանսերեն լեզվով է և հասանելի է մեր YouTube-յան էջին։ Պաշտոնական այցի շրջանակներուն Ռուսաստանի մեջ գտնվող Հայաստանի Հանրապետության արտաքին գործոս նախարար Զորաբ Մնացականյանը հանդիպել է ԵԱՀԳ Մինսկի խմբի համանախագահներու և ԵԱՀԳ գործող նախագահի անձնական ներկայացուցիչի հետ։ Այս մասին քրարում կատարել է Հայաստանի Հանրապետության արտաքին գործոս նախարարության խոսնակ Աննա Նախթալյանը։ Ավելի վաղ դեղի ունեցած էր Հայաստանի և Ռուսաստանի արտաքին գործոս նախարարներ Զորաբ Մնացականյանի և Սերգեյ Լավրովի հանդիպումը, որուն հաջորդեց արտաքին գործոս նախարարներու համատեղ մամուլի ասուլիսը։ Ադրբեջանը գշարունակ է գոպտորեն խախտել հումանիտար հրաթաթարի ռեժիմը և վաղարավոտեն գրգին լայնամասշտաբ ռազմական գործողությունները սկսել է առաջնակից ամբողջ երկայնքով։ Այս մասին Facebook-ի ռեջին քրած Արցախի նախագահի մամուլի խոսնակ Վահրամ Բողոսյանը։ Հրետանային զինադեսակներ են կքնթագործվին նաև խաղաղ բնակավայրերը։ Բանակային սորաբաժանումներու հետ աշխույժ ռազմակորձողություններուն ադրբեջանական կողմերը մասնակցին քանի մահազար վարձկանահապեգիչներ։ Պաշտպանության բանակը ձանր մարդեր գմղե փորձելով գասեցնել թշնամի նախահարցակորձողությունները, նշած է Բողոսյանը։ Արցախի տեղեկատվական շտաբը հրապարակել է անցած օրվա ընթացքին հակառակորդի գրած գորուսներու մասին տեղեկություններ։ Ըստ այդմ, հակառակորդի գորուսներու վերաբերյալ վերջին տվյալներով խոցվել է ևս 5 ԱԹՍ 7 սրահատեխնիկա, 1 ինքնաթիռ, ունին 220 զոհ։ Հիշեցնենք, որ սեպտեմբերի 27-ին Ադրբեջանի զինուժը լայնածավալ հարձակումը սկսել է Արցախի մեջ թիրախավորելով նաև խաղաղ բնակչությանը։ Հոկտեմբերի 13-ի թրությամբ Արցախի զինուժը խոցել է հակառակորդի 16 ուղղաթիռ, 18 ինքնաթիռ, 173 անօթաչու 521 միավոր զրահատեխնիկա, հիմնականը թանգեր, 86 ավտոտրանսպորտ, 10 զրահապոխադրիչ, 4 դոս 1 ձանր հրետանային համակարգ, 4 սմերջ և 1 ուրական համազարգային գրագիրի ակտիվ գայանքներ։ Հակառակորդը ունի ավելի քան 5139 զոհ։ Որպես Մոսկվայի նախաձեռնության արդյունք հոկտեմբերի 10-ին կնքված Հայաստանի Հանրապետության և Ադրբեջանի միջև հրաթաթարի մասին համաձայնագիրին հակառակ, Թուրքիո աջակցությունը վայելող Ադրբեջանը շարունակեց ռմբակոծել Արցախի մայրաքաղաք Ստեփանագերդը։ Արցախ Ղարաբաղի թեմա ուղված պատերազմը սկսավ սեպտեմբերի 27-ին Ադրբեջանի հարձակմամբ։ Թուրքիան ինտենսիվորեն գաչակցի Ադրբեջանի ռազմական ինքնաթիռներ և անօթաչու թռչող սարքեր մատակարարելով և Սուրիայեն ապեկչական խմբավորման անդամներ ուղարկելով։ Թուրքական պետությունը միաժամանակ տարածաշրջանին խաղաղության և երկխոսության հիմնական խոչընդոտն է։ Թուրքիո նախագահի խոսնակ Իբրահիմ Քալինը Ղարաբաղի մեջ մշտական հրաթաթար հաստատելու հարցով հոկտեմբերի 9-ին կատարված հայտարարության մեջ որպես կարևոր նախապայման հայտարարել է Արցախի քրավումը։ Այս հայտարարությունները ապացույց են, որ պատերազմը գվար է Թուրքիան։ Թուրքիո տարածքին արգելափակվել է ՀՀ շարքմա պետական գարույցներու պաշտոնական Թուրքիայի գայքերը։ Ըստ թուրքական մամուլի մեջ հայտնված հրապարակումներուն, արգելափակվել են մասնավորապես Հայաստանի Հանրապետության նախագահի, կառավարության ու բոլոր նախարարություններու գայքերը։ Նշված է, որ Թուրքիայի տարածքին նշյալ գայքեր մուտք գործել փորձելու ընթացքին կհայտնվի արգելափակված երկիր Հայաստան կրությունը։ Գլիմայական փոփոխության ազդեցությունը Արևմտյան Հայաստանի Վանալիջի էնդեմիկ ցկնադեսակ տարեխի վրա ուսումնասիրող գիտնականները գսեն, որ Վանադարեխին վտանգ կսպառնա չերմաստիճանի բարձրացման պատճառով։ Քանի որ դարեխները չեն կարողանալ բազմանալու հնարավորություն ունենալ սոդայով հարուստ Վանալիջի աղիչուրին մեջ անոնք լողալով կհասնին թե բիքեդեր։ Նվազեցման պատճառով պաշտպանության տակ վերցված ցուգերը պաշտպանված են ցկնորսներեն։ Այնուամենայնիվ չերմաստիճանի բարձրացումը բացասապար գաստե ցուգերուն վրա։ Այսօրվա համար նախատեսած էինք այսքանը, հաջորդին ցեզի կներկայացնենք Սասուն ասկակրական անսամբլ։
Դեսալոյական բաղճական դարբերակը ներկայացված է Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստադեսության պաշտոնական Գայքեչեն։ Մնացեք խաղաղությամբ։